Բարև ձեր ղեկավարականներ։ Ես Սամնետ Ներսյանն եմ։ Մենք այսօր շարունակենք մեր անցյալ շփատներիից սկսած թեման՝ Պադմական Անցկերի Լուսաբանում։ Մենք տարբեր թեմաներ էր շուրջ խոսեցինք տարբեր անցկերի, տարբեր երկրների մասին եւ վերջին աղորդումը կարծես թե ես այդ մնաց խոսքը շնորհերական պետության մասին էր։ Ես հիմա կփորձեմ մի փոքր ավելացնել, այսինքան հասնելի տրամաբանական ավարտին, ինչքան որ հնարավոր է, եւ հետո կշարունակենք մյուս երկրների մասին։ Ուրեմն, ինչպես նշել էի, այդ շումեր կոչված պետությունը գոյություն է ունեցել մեր թվագրությունից առաջ 4000-ից մինչե մոտավորապես 1800 թվականները մեր թվագրությունից առաջ։ Հիմա մենք նայենք այդ ታላածաշջանե կարտեզին, այդ ներքևի կապույտ mass-ը եւ մի քիչ վերև այդ գորշ շագանակագույն mass-ը հիմնականում եղել է այդ շումեր կոչված պետությունը։ Եվ այնտեղ այդ կարմիր կետերը տեսնում եք դրանք քաղաքներն են որոնք հետագայում կառուցվել են 4000-ից հետո։ Ուրեմն բոլոր հնագետներն ու մարդաբանները միաձայն համարում են, որ մեզ հայտնի գիտության, մշակույթի, գյուտնի, աշխարհության բոլոր ասպարեզներում շումերները եղել են առաջինը։ Ստեղծել են քանթանակերպի, այսինքն зоդիակի 12 խմբերը, ստեղծել են տարվա 365 օր կառույցը համակարգը նրանք առաջինն էին որ ստեղծեցին օրվա 24 ժամյա ժամերյա համակարգը 1 ժամը 6 ռոպե եւ այլն նրանք կառուցել են մեծ չափերի շինություններ, կառույցներ, զիգուրատներ, անցանահամ նկարատեսակ, մի քիչ հետո մյա դեծ ցույց կտանք, կառուցել են ջրանկներ դաշտերը ջրելու համար, բոรกելու համար ստեղծել են դատական համակարգ, որի զգալի մասը անցավ մյուս pedություներին, այսինքն ակադեմիական pedուսանը, հասարակական pedուսանը, ում միջև Եվրոպա, Իտալիա եւ նույնիսկ միջով այսօր ամերիկյան համակարգում կան հետքերը այդ ժամանական դատական համակարգի։ Ստեղծել են մարտիկ Սեպագիր գրային համակարգ, որը տարածվեց ամբողջ միջագետքում եւ մեջ վանի արարիչական թակավարություննույնպես նույնք սեպագիր գրելու ձևներ։ Եթե այբուբեն պատկերացնենք, պատկացեք մի այբուբենի ձևը, որը ուներ այնպեսի համակարգ, որ տարբեր լեզուներով կարելի էր գրել։ Վերջին մեր 20-րդ ամենի ընթացքում մեր հայրենակից տաղանդավոր շումերագետ Արմեն Դավթյանը աշխատում էր վերծանել այդ շումերական լեզվի գախնիկները եւ հստակոր են ապացուցած, որ այդ շումեր կոչված ժողովուրդը միջել է հայկական լեռնաշխարհից եւ նա կարողացավ վերջերս մի դիրք գրել շումերների երկրագորտական ուղի ցույցը հայերենն է վերնագրով։ Այնտեղ նա շեշտում է, որ այդ շումերեն լեզում եւ հայերենում 2000 բառեր ունեն ընդհանրություններ, իսկ 247 բառ բացածակ նույնն են այսինքն հնարավոր չի խոսել երկագորդության մասին երկու լեզուներով եր, ունենալ ու նույն բառը, որը նշանակի նույն բանը։ Որը նշանակում է նույն λεզուն է։ Այդպիսի զարգացումը եպատականություն չի լինում։ Մենզ միայն մնում է սпасել եւ հուսալ, որ համաշխարհային քաղաքերտավոր գիտնականները նույնպես կհամոզվեն, որ այս սուբեն քոչեալները իջել են հայկական լեռնաշխարից որը ぱրս հստակ իրենց արձանագրություններում կավեսալիկների վրա գրել են հենց իրենք այդ մարտիկ։ Իմիջիալս ասեմ որ Արմենդավյանը ժամանակին ուղիղ էր գրել եւ նա մեջ հստակորեն նշում էր որ իրենք հիշում են իրեն ժամանում են որ եկել են գելիմ երկրից։ Այդ գելիմը ղեղամն է էլի։ ղեղամալերներ, ղեղամ, ղեղեցիկ իրենց այդ բարի հիմքը ղերն է, ղեղեցիկ։ Ուրեմն, հաստակ առաջ Մենք հիմա դաս մի քանի նկարներ ցույց կտանք հումերական այդ շրջանի պատմությունից, սա տարածաշրջանն է։ Հիմա հաջորդ նկարները մենք հիմա կնանք, սա հումերական զիգուրատ է, այսպես կոչված աշտաբունքային տաճար, որ վերականգնված տեսքն է։ Կոմպյուտերային համակարգիչային ձևով վերականգնված է հաջորդը։ Սա ուրեմն Թակավոր եւ Թակուհի, ինչպես են իրենք պատկերացրել իրենց հաստոցով, կնոջ зерքը նույնից այդ հրճակավոր փոքրիկ paysage-ը կա որը նշանակել եւ գիտելիկ եւ ամեն ինչ։ Ուրեմն սա իրենք ինչպես են պատկերացրել, թե իրենց նախնիները եւ իրենց աստվածները ինչպես են երկրից իջել այդ թրչող դիեզրան ավերով, ներքևում կան դրանց ավելի փոքր մակարդակի թակավորները կամ իշխանները, բայց մեջտեղում երկու մեծara դրանք այսպես կոչված այդ աստված երկորներն են։ Հաջորդը։ Սա իրենց աշխատանքային համակարգն է արտացոլում, թե մարդիկ ինչպես են աղոթել Հիմա ու մենա ռոսելջի գդեմ, բայց աղոթել են ինչ որ մի բանի, ինչ որ հավատամքային կոռուցիա նունեցել։ Մեծից փոքր, հետաքիր արվեստի գործ է, շատ նույնը նմանատիպ մի բան։ Հիմա սրա վրա ուզում եմ կենտրոնանալ։ Այս արցանիկը գտնվել է ուր քաղաքում պեղումների ժամանակ, այն վերագրվում է մեր թվագությունից առաջ մոտավորապես 1800-ական թվականներին այս ժամանակ երբ արդեն շումերը սկսել էր իր անկումը այսը մարդը ծնկի էիջի չէլ եւ աղութում էի խաչակնկվում է, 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 է հավանաբար որովհետեւ մատերը բռնել է ճիշտ այնպես ինչպես մարդիկ հիմա երբ որ ուզում են խաչակնկվեն այս արծանիկը հիմա գտնվում է լուվրի թանգարանում շատ-շատ արժեքավոր մի արվեստի գործ է գլխակերնուշացում դարձրեք նրանք այդ ժամանակ այդպիսի գլխարկներ էին դնում ածենք առաջ սա էլ էլի աշտամունկային համակարգի գործերից մեկն է ճումորանակ կավե մարտիկ պատրաստել են գրել են քանդակել են հետո թրցել են դարձել է կավե սալիկ եւ պահպանվել է աշացուն դարձրեք կողքից կինը ծնկաչոկ աղութում է վերևում խաչ նույնիսկ ներքևում կենթանին է նայ վերև այդ հիմա դա քահանայական ու շուգիտամ աշවාසը ով է ինչ որ է նրան են դիմում եւ աղութում են ինչ որ բանի համար Ա, սա Կարակի եւ պատերազմի աստված Թեշուբն է, որը պատմվել է նաեւ մեր Վանի հայարարցան թակավորության շրջանում։ Մեկ այնտեղ ունենք Թեշուբի շատ հրճակավոր մի քարե քանդակ, որը գտնվել էր Վանանջի հայարարցան ափում եւ տեղափոխվել էր դեպի Վանի թանգարան եւ ես անձամբ այդ Թեշուբի քանդակը, քարե քանդակը երկու կտորից տեսել եմ Վանի թանգարանի բակում դրված հասենք առաջը այո թե շուբի միջալու ոդկը ցուլի վրա է դնում իսկ թակավորները արտիվի վրա են դնում անэнерգություն արտիվ արտիվի վրա են դնում հասենք առաջ սա էլ էլի մի այդ, այդ երկորների падկերներից մեկն է որ իրենք ուզում են անպայման ապացուցան որ իրենք վերևից են եկել գետերը հոսում է ենքի սերից ոդ ներդրել է հարաճյան լեռների վրա հայաստանի լեռների վրա եւ ուզում են ասել որ սա մեր սարն է սա մեր ծառն է սա մեր երկիրն է հասնենք առաջ։ Ուրեմն մեր թվագրությունից առաջ 2350 թվականի շրջանում ակադացի Սարգոն առաջին թագավորը գравում է մեր այս գեղեցիկ շումեր տարածքը։ Սակայն 2150-ից հետո շումերում իշխանության են գալիս կրկին նախին շումերական ցակումով թագավորները, ու ուրեմն ասենք 200 տարի են այնտեղ դերում։ Խոսքը <ETZ> ինչի մասին է։ Խոսքը թակալորների իշխանավորների փոփոխության մասին է։ Մի 200 տարի նրանք պոխ են շուռտից փոխհավակում, կամ ճիշտ ասած, իշխանությունը որ փոխվում է, փոխ հավակելն է փոխվում։ Մեր թվագրությունից առաջ մոտ 1800 թվականներ շրջանակում, ինչպես նշեցի, հարաֆից եւ, և արեւելքից սեմական ցակումով որոշ ժողորդներ եկան եւ ինչպես ասեմ, գravel-ը ճիշտ բարչ է, եկան եւ տարածվեցին, տեղավորվեցին շումերի տարածքում բացի հարգե այդ շումեր ժողովրդի ստեղծած գիտելիքը 2500 տարիների ընթացքում դարձավ գերակշռող եւ դարձավ ուղեցույց եւ դարձավ փարոս ապագա բոլոր ժողովրդների եւ գիտնականների համար այս արևելքից եւ հարավի զեկած աստղագիտական ծաղկում ցերախմբերը ու քչումին ամորիտներ որոնց ոմանակ դրանք մնացային շումեր կամ գելիմ 2 Հաջորդ հարունյալի ընթացքում ակադե քաղաքի սեմական ցակոմոված բնագիշները Եփրատ գետի ափին հիմնեցի մի նոր քաղաք։ Հիմա մենք կարտեզը մատնորենք այս տարածաշրջանի կարտեզը եւ այնտեղ մենք փորձ կտեսնենք թե խոսքը ինչի մասին է։ Այի տեսեք այ այ մուքշա գանագա գույն տարածքում, եթե ցախ կողմը նայք կտեսնեք այնտեղ Բաբելոն կա, բայց Բաբելոնը հետո է կառուցվել, դրանից մի քիչ վերև եղել է ը ուրիշ տարածքներ, որը մարդիկ գրավեցին այդ բնակիչները այդ հասարակաց, սեմագաց ակումբով։ Եվ նրանց Համուրաբի անունով թակավորը այնտեղ հիմնեց Բաբելոն քաղաքը։ Խոսքը Բաբելոնի մասին է։ Եվ այս թակավորությունը տևեց բավական երկար, ոչ թե, տեսեք, 1792-ին այդ Համուրաբին այդ տարածքում հիմնեց այդ թակավորությունը Բաբելական։ 1790 բացի 200 տարի հետո 1595 թվականին արդեն հզորացած արեմուդքից փոկրասիայի տարածքը որտեղ կենտրոնում կա հաթերի թակավորությունը որի մասի մենք շատ խոսեցինք մեր առաջին աւորտման ժամանակ այս հաթերի երկրի թակավորները որոնք շատ էին հզորացել տարածվել էին եկել էին արդեն միտանի տարածքներին որոշշափով գրավել եկան եւ գրավեցին նաեւ Բաբելոնի տարածքը, ուրեմն Մուրսիլի առաջին թագավորը եկավ գրավեց Բաբելոնը եւ այնտեղ իշխանությունը հանձնեց իր բարեկամ Միգուցե ցակումնաբանական իմաստով նաեւ ազգակից կամ բարեկամ դժվար է ասել, չգիտեմ ես հաստատ ովքեր, բայց նրանք ուջում էին կասիտներ։ Այս կասիտներին հանձնեց իշխանությունը Բաբելոնում։ Հրանք Բաբելոնը իշխեցին մոտ 400 տարի։ Մինչև 1200 թվականների մոտ։ Եվ նրանց մասին, նրանց ա, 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 բաբելացիների ապրելակերպի, կյանքի եւ ամեն շիմասին իրենք հազարավոր կավեսալիկներն ունեցել եւ տեղavorել են իրենց գրադարանումը ցովորիցան ինչպես մյուսներն են արել։ Եվ դրանց մեջ վերջերս գիտնականները գտել էին մի հետաքրքիր սալիկ, որը կոչվում էր Էնումա Էլիշ, այսինքն դա իրենց ցակման մասին մի ասկ պոեմ էր, մի պատմություն էր։ Մոտավորապես 1200 թվականների մոտ ըը այդ նախքին բաբելական ցակում ունեցող սեմական ցակումով իշխանավորները նույնիսկ հետ են գալիս իշխանության եւ կասետներից հետ են վերցնում իրենց իշխանությունը, այսինքն այդ կասետներին դուրս են անում այս երկրից։ Ա մենք таки շ զուգա տիպություն կա էստեղ, որ ուզում եմ նշել, բայց չգիտեմ որքանով կարելի է դապացել մոտավորապես 1800-ից միջով 1200 թվականներ մեր թվագրությունից առաջ փոկրասիայում կար այդ հաթերի իշխանությունը որ շատ հզորացավ մինչև 1200, բայց բոլոր գիտնականները, պեղումների արդյունքում ստացած տեղեկությունները հիմա վրա ընդունում են, որ այդ հաթերի թակավորությունը կործանվեց 1175-ից 1180 թվականներին մեծ վագությունից առաջ։ Եվ այս տիպը պատահաբար համընկնում է հենց այն թվականի հետ, երբ կասիտներից բաբելոնացիք հետ վերցրեցին այս իշխանությունը։ Հաթերի թุลացան կործրեցին իրենց ուժը, կասիթներին են թուլացան եւ բաբելացիք հետ վերցրեցին իրենց տարածքը։ Չգիտեմ ասել, որեւե կապ կա թե չէ, բայց ուղակի փորձեցի այդ ընդհանրությունը անել։ Բաբելացիները հզորացան եւ իշխեցին իրենց այդ տարածքում, հետո Նաբուկադնեզար II թագավորը գրավեց Պաղեստինը, ᱥամ շատ հայտնի դեպքի պատմության մեջ դրա վեց Պաղեստինը եւ քանդեց Սողոմոնի տաճարը ըստ աստවանդության այդպես են գնում պատմաբանները եւ այնտեղից Պաղեստինից բավական մեծ թվով հրյաների տարավ գերության դեպի Բաբելոն։ Դա աստ պատմաբանների տեղի ունեցել 597 թվականին մեթոակցությունից առաջ։ Դրանից ընդհանම ընդհանրը 58 տարի անց 539 թվականին Պարսից Կուրոշ, Կիրոս, Կիրոս, Սայրուս թագավորը միանալով մարերի եւ հայերի հետ գրավեց Բաբելոնը եւ ազատություն տվեց հрьяաներին 539 թվականին։ Այնտեղ պատմությունը պատմաբանները ասում են, որ ՄիՏիգրան անունով հայ թագավորը ելել հակական տարածքներում, որը մակույնից միասին ռազմական արվեստը սովորել ASCII-ով Շիրոշի հետ։ Եվ սրանք երartifactId promotion-ի կներել եւ ֆանգերական հարաբերություններ ունեցել եւ միացալ ուժերով արրիցից օգտվել են եւ 539 թվականին գravelեն Բաբելոնը որը շատերին այդ շշան ու նեղություն տալիս մի մորացեք այստեղ ոչ միայն երկերը գravelել թալանելը կար այստեղ կար նաեւ ազգային ծննդաբանական տարբերություններ Պարսիկների հայրը մարերը արիական ցակում օժորտներեին Բաբելացիները ասորիները սեմական ցակում օժորդներ էին նա's մեջ հավատամքային տարբերություններ կար հսկայական հիմա քիչը հետո կնշեմ ուրեմն հետագայում 331 թվականին բաբելոնը գրավեց Ալեքսանդր Մակեդոնացին ակեմենյան Պարսկաստանից խլեց բայց այդ Ալեքսանդրն էլ շուտով մահացավ հենց բաբելոնում շատ երկար չով այելեց իր հաջորդությունները Ա, այդ քաղաքը պատմության մեջ մնացել է իր հարստությամբ, գեղեցկությամբ, հզոր པարիսպերով եւ հին աշխարհի 7 հրաշալիքներից մեկով Կախովի այգիներով։ Որոման ես ձեզ հիմա ցույց կտամ Բաբելոնի նկարը, որը վերականգնված է, այսա վերականգնված տեսակն է, իբր այդպես է եղել Բաբելոն քաղաքի པարիսպերը, տեսակ այդ մուտքի པարիսպը, չկան գեղեցիկը։ Եվ այդ Բաբելացիների եթե ակավորներ անընդհատ վարշավում էին դեպի Պարսկաստանի կողմը, դեպի Հայաստանի կողմը եւ թալանում էին ինչ կարող էին տանում էին։ Հետո Չումորանն ասել Լավ, քիչ էլ կխոսենք Ասորեստանի մասին։ Լավ, ուրեմն նրանք ունեին կախովի այգիներ, որը աշխարհի հնագույն աշխարհի 7 հարավալիքներից մեկն է, է եղել։ Հիմա փորձենք խոսել մի ուրիշ բան մասին, որը շատ մեծ հետք է թողել միջագետքի պատմության մեջ, որովհետև ես աշխատում եմ հիմնականում տեղավորվել այն տարածաշրջանում, որ մեզ է հետաքրքրի Հայաստանի շուրջը։ Ա նշեցի, որ Բաբելոնը իր գոյությունը սկսել է մեرتվագույցին ծառաժ մոտավորապես 1800-ների շրջանում։ Նրանց զուգայր 14-րդ դարում Տիգրիս գետի ափին, մենք Բաբելոնը Եփրատ գետի ափին էր։ Տիգրիս գետի ափին, որ արևելք եկելնում մի քիչ վերև ըստ միջագետքյան սովորության որոշ մարդիկ հավաքվեցին, ուշուն էին կամ տեղ էին փնտրել, գտել էին մի քաղաք էին գառոցել, ամունը դրել էին ասուր։ Եվ սրանք կարծում էին նույնիսկ ականցակոն ժողովրդերին կարծում էին, թե այդ ասուր կամ աշուր աստվածը, որ իրենց հովանավորում էր, հենց նրանով է քաղաքան վանեցին ասուր։ Շումերական շումերում էլ նույնն էր, բաբելոնում էլ նույնն էր։ Այդ մարտիկ կարծում էին, որ իրենց խաղաղը ունի Տեր Աստված եւ իր աստծո հովանավորության տակ են իրենք։ Շումերական բոլոր քաղաքները անցյալն անգամ խոսեցին, որ բոլոր քաղաքները ունեին հովանավոր աստվածներ, այսպես կոչված աստվածներ։ Հիմա չգիտեմ, այդ երկորներն էին իներեւի։ Ուրեմն մենք վեցունի տարի, 1365 թվականին Ասորեստանի թագավոր դարձավ Աշուր Ուբալիտը, որը արևտրական հարաբերություններ հաստատեց Հարեվան Միտանիի հետ։ Ուրեմն եթե դուք միջագետքից Եփրատից մի քիչ վերև գնաք եւ դեպի արևմուտք այդ հայաստանի հարավային մասը այն ժամանակ եղել է Հայաբնակ Միտանի huri միտանի պետությունը։ Եվ այս ասորեիները կարողացել էին այդ հուրի միտանի արևելյան մասը գravel, որովհետեւ որ արևմտյան մասը հաթերի թակավորության մի ժամանակ բարեկամ էին, հետո հաթերը գրավեցին։ Եվ նրանք բարեկամական հարաբերություն, արյտերական հարաբերություններ հաստատեցին Միտանիի հետ եւ նրանք հասան ոչ միչեւ հաթուշա 1200-ի շրջաններում գր, գրություններ կան, սալիկներ կան, որ ասորիները հասել են ոչ միչեւ հաթուշա։ Ասորիների հաջորդ հաջողակակավորը Ադադ Նիրարը 1307-ից 1275 թվականներին է դիրել։ Հաջողեցրել է գravel Միտանի արդեն ամբողջ կեսը, արևելյան կեսը։ 1200-ական թվականներից ներքին պառակտումների եւ տարբեր պատճառներով եւ ասում են երաշտի եւ հարցակումների եւ ծովի ժողոթների հարցակումների տարբեր պատճառներով հաթերի թակավորությունը կօգտանվեց եւ ժողովթը արտագաղթեց եւ ոչ մի բան չկա դե ուրեն արտագաղթել բայց ամենայն հավանականությամբ իր արտագաղթելին դեպի լե ցարեվան իրենց նման հայաբնակ տարածքներ եւ այդ ժամանակ է որ ասորիները առավելից օգտվել էին եւ գրավեցին ամբողջ Միտանիի տարածքը ասորեստանը իր հضورությամբ իր զորության գագաթին հասավ աշուրբանիպալ թագավորի օրոք որը շատ էր լսած կլինեք სა თակავერელე 668-ից მეფ 627 թվականները მერ թվაგუნից առաջ აი აშურბანიპალი აშურ ხააკის მიქიჩუსის ნინვე ქალაქა ჰიმნადრებს եւ այնտեղ կառուցեց ის ხრჩაკավոր գрадარանը եւ այնտեղ կենտրոնացավ դարձած მერა ქალაქ ինչོས་ն შეცជា აშურიները աստემական ցակում ունեցող ժողովրդային նրանք մեծ Հակոբունեին դիպի արշավանքներ, պատերազմներ, թալան, կոտորած struck-ներ ել այս մտա opatկեր ունեին եւ այդ ապրելակերպ ունեին։ Նրանք սովորեցին զուլել երկա, ծուրել, ս, սուրեր, սուրեր, վահաններ, մարտակարքեր, այդ բոլորը սովորեցին իրենց Հարեվան-Շումերների եւ Ակադացիներիից։ Ըը՝ մեր թվագրության հիմա մի քան հատ նկարներ ցույց տամ։ Ըը խնդրում եմ նկարներ, ահա, սա Gilgamesh-ի պատկերն է որ իրենք են նկարել։ Հաջորդը սա բան է, Կավիսալիք է եղել։ Հաջորդը սա մեր Գուդեա, շումերական Գուդեաթ հակավորի նկարն է, որը արծանիկ է եղել։ Հաջորդը սա էլ Ասորիների Աստվածուհի է եղել, ինչ որ ուսումնասիրողները սրան գեղեցիկ ճակերտների մեջ Մոնալիզա անվանումն են տվել, որի փթե գեղեցիկ գործ են արել։ Սա արդեն ասորական մշակույթ է հաստեն կարիճ մեր թվագրության մեր թվագրության մեզանից ընդհանրեն մի 170 տարի առաջ 1849 թվականին անգլացի հնագետ սըր օստեն հենրի լեյերը մուսուլքա հագի մոտակայքում մուսուլու գիդեք այսօր Իրաքում է մուսուլքա հագի մոտակայքում գտավ գդ, հայտնաբերեց նինվեի ավերակները սկսվեցին պեղումները եւ հետագա 50-60 տարիների ընթացքում այնտեղից գտան աշուրբանիպալիի գրադարանը մոտավորապես 30-ից 40 հազար սալիկավեսալիկներով եւ արվեստի բացարիգ գործերով։ Այս Աշուրբանիպալի մահից հետո մեր թվագրությունից առաջ 627 թվականին շատ արագ པարզվել է, որ շա մեծ քաղաքական սխալ էր դույլ դվել, նա գրավել էր եւ ոչնչացրել էր իր հարեւան արևելքում գտնվող հարեւան Էլամի երկիրը, որը вороշակի պատնեշ էր Աքեմենյան Պարսկաստանի եւ Ասորեստանի միջեվ ինչ տեղի ունեցավ 엘ամը վերանալուց հետո քիչ հետո այս աշուրբանեբալը մահացավ եւ հարեւանները, որոնք որ արդեն հոգնել էին աս, ասորական արշավանքներից, հակեմենիա պարսկաստանի բանակը հայկական եւ մարական զորքերով միացալ ուժերով հարսակցեցին արդեն հզոր թագավոր ճունեսող եւ 엘ամն էլ վերասրած ապաստ ասորեստանի վրա եւ մեծ 112 թվականին գրավեցին Նինվեն եւ դրանից հետո ասորական պետությունը դաթարից գործություն ունենալուց արժանացավ նույն բախտին ինչ որ բաբելոնը կամ կամ շումերը հիմա այդ հարևանին սփանելու կոչուչածնելու այդ մեծագույն տխմալությունը շատ քաղական գործիչները գործել են նախկին պատմության մեջ ուրեմն առաջինը ես նկատեցի ինձ ես աշուրբանիպալի մոտ երկրորդ անգամ այդ սխալը ցույլ տվել է իմ բիզանդական կայսրերը 1029-ից մինչև 1071 թվականների շրջանում, երբ նրան կորցան էին Հայաստանը, վերացրեցին այդ թրչակավոր բերթակախակը պետությունը, որը պատնեշ էր արևելքից եկող թալանջիների, սելջուկների, մողոլների առաջ, վերացրեցին Հայաստանը, սելջուկները մտան Կոստանդնոպոլիս։ Նույնն է այսօրանում է շատ ա, առաջ է մնում, բայց չի կարող չնշել, որ այսօր նույն բանն է տեղի ունենում Ռուսաստանում։ Եվ այսօրվա Ինչ ասեմ, ռուսախոս մողոլական ցակում ունեցող այդ մարդը, որը Պուտինն է հայտարարել, այդ մարդը ոչ չի ցածումե ուկրաինան ճանապարհ բացելով ՆԱՏՕ-ի համար դեպի Մոսկվա։ Նույն սխալներն են։ Եվ չեն սովորում պատմությունից, ոչ մի կեր չեն սովորում։ Վերադառնանք մեր ասորեստանը, ինքնարտաքին քաղաքականությամբ եւ մշակույթով դարձել էր բացահայտ վտանգ հարևան արիական ցակումով երկրների համար միակը նկարձես ցույց տամ եւ դա ի՞նչ կբացարձր դուք թե ինչ նկատի ունեմ։ Արիական ցեղով ժողովուրդներն ա պաշտում էին արհյոցը եւ իրենց դնում էին իրենց քաղաքների առաջ որպես պահապան։ Սա հաթուշա մայրաքաղաքի մուտքն է հասերի ցակավորության մայրաքաղաք հաթուշայի առաջ։ Երկու արտուց։ Նույն բանը կամ ասենք մեր վանի ցակավորության բոլոր տաճարների կամ քաղաքների մերտերի առաջ։ իսկ հաջորդ նկարը իսկ ասորիները սիրում էին եւ զվարճանում էին իրենց մարտակարքերով նետահարել արուծներին սփանել արուծներին որը հայական ցակումով ժողովրդերի ինչպես ասեմ սիմվոլ է է կուռքներ եսեք մշակույթի ինչպիսի հակասություն գոյություն ունի դե դրանից հետո էլ ինչպես ասում են ամենից շնկավի տեղը եւ Արիական ցակոմը Պարսեքների հայրերը եւ մայրերը միացան ոչնչացածին աշխարական Պետությունը եւ դրանով ավարտեցին իրենց պատմությունը։ Սելի բարեկամներ այսօր այս քանը շատագիր շատ արագ հաջորդ անգամ կփորձենք մտնենալ ավելի շատ Հայաստանին, խոսել Հայաստանի հարակից պետություների մասին, տեսնենք ինչպես կստացվի։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար, այսքան այսօր։